20 տարի առաջ ռոքն օգնում է Հայաստանի նախագծի շրջանակում բրիտանացի ռոք աստղերը ձայնագրել էին Deep Purple խմբի Smoke on the Water երգի cover տարբերակը և լույս են ընծայել հատուկ Earthquake album ձայնասկավարակը, որի վաճառքից ստացված ամբողջ հասույթը ուղղվել էր Սպիտակի ավերիչ երկրաշարժից տուժածներին։ Բարեկորցական այդ նախաձեռնության հեղինակ Do Something ավստրալիական ոչ կառավարական կազմակերպության ղեկավար Ջոն Դին, Deep Purple, Black Sabbath և Asia ռոք խմբերի անդամները և լեգենդար թենիսիստ Pat Cash-ը 2 օր առաջ ժամանել են Երևան։ Մեդիամաքս լրատվական գործակալության Հայաստանը շնորհակալ է ռոքին նախագծի շրջանակում, որն իրականացվում է հայ-ռուս գազարդի օգնությամբ։ Ռոքաստղերը 2 օրերի ընթացքում եղել են Գյումրիում, Սպիտակում, Գեղարդավանքում, նաև հանդիպել ռոքի սիրահարների հետ։ Smoke on the Water երգի նոր ռեմիքս տարբերակի հասույթը նորից տրամադրվելու է Գյումրիին։ Ներկայացնում է Լուսին Եղարեբյանը։ Չվացուցակ նա զդերարում է, որ ինքնաթիռը վայրեջք է կատարել և ժամեր առաջ օդանավակայանում հավաքված լեգենդար Deep Purple, Black Sabbath, Asia Rock խմբերի սիրահարների ամբողջը ճեղքել այլևս հնարավոր չէ։ Ռոքի աստղերին դիմավորում են նրանց պաստառներով ու երգերով։ Նրանք առաջինն էին, որ 20 տարի առաջ ձեռք մեկնեցին Սպիտակին։ Ռոքն օգնում է Հայաստանին նախագծին միացան շատերը։ Deep Purple-ի Smoke on the Water երգի ձայնագրությանը մասնակցեցին աշխարհահռչակ խմբերի երաժիշտներ։ Եվ 1990-ին ձայնագրվեց ալբոմ, որում ընդգրկված են այդ խմբերի նվիրած մեկական երգերը։ Ամբողջ հասույթն ուղղվեց աղետի գոտի։ Հիմա եկել է երախտագիտության պահը։ Մեդիամաքս լրատվական գործակալության կազմակերպած Հայաստանը շնորհակալ է ռոքին ծրագիրը նորից Հայաստան է բերել ռոքի աստղերին։ Գյումրիում նրանց սպասում էին դեռևս տնակ այն պայմաններում գործող թիվ 6 երաժշտական դպրոցում։ Հյուրերին ներկայացնելու շատ բան այստեղ չկար։ Մի կողմից նրանք տպավորված էին աշակերտների կատարումներով, մյուս կողմից մտահոգված դպրոցի պայմաններով։ Ձմռանը պետք է այստեղ որ շատ ցուրտ լինի, իսկ նվագելու համար կարևոր է, որ մատները կարողանան ազատ աշխատել։ Մենք պատրաստ ենք օգնել ոչ միայն շենքային պայմանները բարելավելով, այլև երաժշտական գործիքներ տրամադրել, ինչու՞ չէ, պարզապես բարեկամակ աջակցել։ Ռոքի սիրահարները դեռ օրեր առաջ գիտեին, որ Սպիտակն ունենալու է պատվավոր հյուրեր։ Աշոտը Յենգիլանին հանդիպել է Միացյալ Նահանգներում։ Այն ժամանակ երաժիշտը նրան շրթարմուն էր նվիրել։ Անդրեյը Վանաձորից է եկել, բայց սիրելի երաժիշտների հետևից պատրաստ է գնալ ամենուր։ Անցյալ տարի նա Ռուսաստան էր գնացել նրանց համերգին մասնակցելու։ 3 Անդրեյը Երևանում էր օդանավակայանում, այսօր Սպիտակում է։ Ստորագրելու ապրանքներն է։ Էս այո միննա, էս էլ փարփոդի ես էլ Գիլանի համար է բնականաբար։ Ամբողջ կյանքս երազել եմ բնականաբար տեսնել Մոսկվա համերգի գնացում, ինչ իդեպ Հայաստանից ինձ մենակ ես էի Մոսկվա մայիսին Black Sabbath-ի համերգին, Heaven and Hell պրոյեկտի համերգին, ու իգնել որ վերջը եկավ, արդեն ասած մուրազիս հասա։ Հյուրերի հաջորդ կանգառը Երևանի կոնյակի գործարանն է։ Նրանք ծանոթացան գործարանի պատմությանը, հենց մառանում համտեսեցին կոնյակ, նոր թխած լավաշ։ Ռոկաստղերի Հայաստան այցը պարզվում է իրականություն դարձրեց նաև վարչապետ Տիգրան Սարգսյանի երազանքը։ Ես իմ կյանքում երբեք չէի կարող պատկերացնել, որ աշխարհահռչակ երաժիշտներին, որոնց ֆանատը ես եղել եմ, ես ինքս այդ պատիվն եմ ունենալու հանձնել պարգևն եմ։ Ռոքն օգնում է Հայաստանին նախաձեռնության հեղինակ Ջոն Դին, Deep Purple խմբի հիմնադիր անդամ Յենգիլանը, Black Sabbath խմբի հիմնադիր անդամ Թոն Այոմին և Ասիա Ռոք խմբի հիմնադիր անդամ Ջո Դաունսը պարգևատրվեցին նախագահ Սերժ Սարգսյանի պատվոշքանշանով, իսկ վարչապետի հուշամեդալները հանձնվեցին բարեգործական նախաձեռնությանը մասնակցած մեծ թենիսի նախկին աստղ Pat Cash-ին և Smoke on the Water երգի ձայնագրությանը մասնակցած բոլոր երաժիշտներին և երգի համահեղինակներին։ Երաժիշտները եղան նաև ծիծեռնակաբերդում, ծաղիկներ դրեցին անմար կրակի մոտ, այցելեցին ցեղասպանության թանգարան։ Smoke on the Water երգի նոր ռեմիքս տարբերակը նորից օգնում է Հայաստանին, այս անգամ Գյումրու թիվ 6 երաժշտական դպրոցին։ Յենգիլանը դեռ չի մոռացել այն, ինչին տարիներ առաջ ականատես է եղել Գյումրիում։ Երբ 20 տարի առաջ եկա Հայաստան, ամենահիշարժանը ոչ թե իմ համերգներ կամ արձագանքները, այլ այցը Սպիտակ։ Մի ծերկին ցույց տվեց իր 28 հոկանոց ընտանիքի լուսանկարն ու ասաց, որ հիմա միայն ինքն է մնացել։ Երբ վերադարձա, համերգից առաջ հարցրեցին, թե ինչպես եմ, վերանս բացեցի ու ոչ ինչ չկարողացա ասել, սկսեցի հեկեկալ, դա մոռանալ չի լինի։ Երեկ մենք գնացել էինք Գյումրու երաժշտական դպրոց, պայմանները սարսափելի էին, դրսում տաք էր, դասարաններում ցուրտ ու խոնավ, երաժշտությունը քանդված հասարակության վերականգնման համար մեծ դեր կարող է ունենալ, սա ընդհանուր լեզու է, որ հասկանալի է բոլորին, ուստի Smoke on the Water երգի վերաթողարկումից ստացված ամբողջ հասույթը այս դպրոցի կարիքներին կողմի։ Նախորդ օրվա այցելությունից տպավորված Black Sabbath խմբի անդամը որոշում է նույն նպատակով ձայնագրել իրենց խմբի երգերից մեկը։ Հանդիպումների ընթացքում ռոքի հայ սիրահարները նորից իրենց սերն ու երախտագիտությունն են արտահայտում, նաև իրականություն դարձած այս երազանքի համար։ Միաժամանակ հարցնում են նաև երաժիշտների երազանքների մասին։
Բեմին լինելու տեսլականը ես միշտ ունեցել եմ։ Սկզբում զբաղվում էի բոքսով, մինչև վերջո գտա իմը։ Հիանալի է, երբ երազանքներդ կատարվում են եւ դու ապրում ես այդ պահը։ Անակնկալներ կային ոչ միայն ռոքի սիրահարների համար։ Փետքեշը վարպետության 16-50 պատանի տենիսիստների երկորդ այցն ավարտվում է։ Գեղարդավանքում ռոքի լեգենդները ծանոթանում են նաև հայ մշակույթին, հետո մեկնում հանդիպման հայ հանդիսատեսի հետ, որն այս օրերի ընթացքում ստացած իր տպավորությունները կպահի մինչև հաջորդ գարուն։ Deep Purple խմբի Մարտին նախանշված համերգը։ Լուսինե Ղարիբյան, Ալեքսանդր Քալանթար, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։